Ինչի մասին է այս գործը, հերթական վերակենդանացված դրվագը, ինչու են հատկապես այս պահին հիշել եւ վերակենդանացրել գործը։ Իշխանության հաշվարկը, կարծում եմ, այս եւ այսպիսի այլ դեպքերում հետեւյալն է։ Իշխանությունը համարում է, որ պետության փողով, այսինքն դատախազություն, քննչական համակարգ, դատական համակարգ, որոշակի դեպքերում ոստիկանություն, կարելի է ներգրավել, գործեր սարքել, մարդկանց զբաղվածությունը ուղղել այս ուղղությամբ, որովհետև ժամանակը այսօր ամենակարևոր եւ ամենաթանկ ռեսուրսն է, եւ փորձել քաղաքականապես ակտիվ դեմքերին հնարավորինս դուրս մղել քաղաքական գործընթացներից։ Այսինքն շատ դեպքերում իրենք ունեն են կանխատեսումները, իրենք ունեն են գիտակցումը, որ այդ գործերը չեն գնալու եւ ես տրամաբանական կետին չեն հասնելու իրանց տեսանկյունից, եւ այս իրավիճակում իրենց համար գլխավոր խնդիրն է սկսել քաշքշուկ 4-5 տարվա կտրվածքով մարդկանց տանել, բերել, ժամանակ ամբողջությամբ կենտրոնացնել այդ մասով, որից բնականաբար քաղաքական առումով տուժում է տվյալ անձը, տուժում է նրան ներկայացնող քաղաքական ուժը եւ մարդիկ։ Նույնը դրսևորվում է առաջին հերթին Սերժ Սարգսյանի դեպքում, որպես նաև հանրապետականի ղեկավար, նույնը արտահայտվում է հանրապետականի փոխնախագահ Արմեն Աշոտյանի գործում, որը դուք հաճախակի լուսաբանում եք, եւ կարծում եմ, որ նաև Սերժ Սարգսյանի հետ կապված այլ քրեական գործերը, որոնք տարբեր տարիներով անդադ հնչեցնում էին, զրպարտություն էր դա նաև որպես այդ ձևի արտահայտվում, նույն դիզելի գործով պարզ դարձավ, որ դրանք շատ արագ զրոյացվում են եւ ըստ էության այն տեղեկությունները, որոնք որպես փաստ փորձում էր իշխանության քարոզչությունը ներկայացնել, դրանք շատ կարճ ժամանակահատվածում հանրության համար տեսանել են դարձնում, որ տակը չկա գործընթաց, տակը չկա իրավական գործընթաց եւ այս ամենը պարզապես արվում է քաղաքական ակտիվ դեմքերին քաղաքական կամ ներքաղաքական պրոցեսներից հնարավորինս դուրս թողելու համար։ Պարոն Աբրահամյան, Էդմոն Մարուկյանն էր անդրադարձել «Պատիվ ունեմ» խմբակցության վերջին հայտարարությանը, ասել է, որ ըստ էության կա հակասություն, որովհետև դες ութա տեխնիկա է դրա, չեք տեսնում, բան, եւ ասում էր, որ կա հակասություն, որովհետև առաջին հայտարարությունով ասում էին, որ ըստ էության միաձայն կմիանան առանց նախապայմանների վարչապետի թեկնածու եթե առաջադրվի, հիմա ըստ էության ասում են, որ ինքն է վարչապետի թեկնածու, բայց «Պատիվ ունեմը» չի միանում։ Ես կարծում եմ հայտարարության տեքստում եւ առաջին եւ երկրորդում բավականին պարզ ձևով ներկայացված է մեր դիրքորոշումը։ Մենք առաջին հայտարարության մեջ ասել ենք, որ այս թեմայով մեր համար քննարկելի է թեմաները կամ թեկնածուները, բայց մենք չենք ասել, որ առանց նախապայմանների մենք պատրաստ ենք առաջադրվել։ Մենք ասում ենք, որ առանց նախապայմանների պարզապես մենք պատրաստ ենք քննարկման, այլ ոչ թե առաջադրման։ Հիմա եղել է Էդմոն Մարուքյանի հայտը, ֆրակցիան քննարկել է թեման եւ իր հրապարակային դիրքորոշմամբ արտահայտել է իր մոտեցումը, եւ ես կարծում եմ, որ այստեղ որևէ հակասական բան չկա։ Ավելին, գործընթացը ինքն իրանով բավականին ծավալուն է։ Սա ենթադրում է այս ընթացքում հայտեր տարբեր քաղաքական ուժերի կողմից, տարբեր գործիչների կողմից։ Այս թեման չի սկսում Էդմոն Մարուքյանով կամ Վահան Բաբայանով։ Սա պետք է բերի լայն քննարկումների այն ուժերի համար, որոնք հետաքրքրված են եւ սա որպես գործիք անվստահության գործընթացը դիտարկում են, եւ այդ պարագայում արդեն վերջնարդյունքում պարզ կլինի, թե ստեղծված իրավիճակում, առկա իրողությունների պայմաններում ով է օպտիմալ թեկնածու եւ ըստ այդ էլ կորոշվի, թե ումով են գնում կամ ում են առաջադրում։ Պարոն Աբրահամյան, եթե այս ամեն դեպքում այս պայծրությամբ առկա միակ թեկնածուն, որին առաջադրել են, Էդմոն Մարուքյանն է, եթե «Պատիվ ունեմը» դեմ է, ինչպես ասենք մյուս ֆրակցիան եւս, ինչու ձեր մեջից չեք կարողանում ձեր թեկնածուին առաջադրել, իրենք էլ ասում են, որ ոչ մեր թեկնածուին են համաձայն, ոչ իրենք են թեկնածու առաջադրում ու մտադրված բյուջե չունեն։ Անկեղծ ասած, ես արդեն այդ հարցի պատասխանը տվեցի։ Իհարկե, ես չեմ կիսում այն մոտեցումը, որ այսօր կա մենակ մի թեկնածու կամ բացառապես մի թեկնածու։ Կա Էդմոն Մարուքյանի ինքնաառաջադրումը, ինքնաառաջադրումը չէ, քաղաքական դաշտում ինքնաառաջադրումը, բայց կա երկու անձանց կողմից, երկու պատգամավորների կողմից պատրաստակամությունը եւ պրոցեսի մեկնարկը։ Բայց այն լայն դուռը, որը բացվել է անվստահության գործընթացի համար, ոչ ոչ թե ենթադրում է, որ առաջին եկողի դեպքում կամ առաջինը, որ կարողանում է հասցնել եւ ստորագրության խնդիր լուծել մեկ-երկու պատգամավորի, պետք է առաջնորդել նրանով, այլ համըստամբության գործընթացը ինքը իրենից ներկայացնում է լայն քաղաքական գործընթաց, ոչ միայն խորհրդարանական հիմնական ուժերի, որոնք իրենց ստորագրություն են դնում, այլ այն քաղաքական, արտախորհրդարանական ուժերի, որոնք այս ողջ ընթացքում պետք է գործընթաց թեփեն, պետք է քաղաքական կոնսուլտացիաների միջոցով հասկանան որն է ճիշտ ճանապարհը եւ ով է այն օպտիմալ թեկնածու, որը կարող է ստեղծված իրավիճակում առաջնորդվել կամ նրանով ավելի հեշտ է լինելու այս գործընթացում հաջողություն ապահովել։ Մեկ նաև այստեղ լրացում ես կատարել։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք անվստահության գործընթացի մասին, երբ որ մենք խոսում ենք գործող իշխանության հեռացման պրոցեսի մասին, սա ենթադրում է, որ մենք չենք կարող Նիկոլ Փաշինյանին փոխարինենք մեկ այլ Նիկոլ Փաշինյանով կամ նրա հետ ասոցացվող, նրա արբանյակ հանդիսացած, հասկանում եք, այսինքն սա ինքնանպատակ։ Ես հա կասեմ, հիմա մեր հայտարարության մեջ մենք բավական հստակ դրա մասին խոսում ենք։ Այսինքն, այստեղ խնդիրը հետևյալն է։ Խնդիրը ոչ թե ինքնանպատակ ինչ-որ մարդու բերելն է եւ պրոցես գեներացնելն է, որ գնանք պիշկա դնենք, ասենք, գիտեք, այս էլ փորձեցինք, այս էլ չստացվեց, այլ խնդիրը առկա իրողություններին համահունչ մի թեկնածուի շուրջ կոնսենսուսի հասնելն է, եւ դա միայն հանրապետականի հարցը չէ, որքան էլ հանրապետականը պատրաստակամություն է հայտնել նախաձեռնելու, բնականաբար հանրապետականը խոսում, քննարկում է բոլոր այն շահագրգիռ ուժերի հետ, որոնք այս մասով ունեն հետաքրքրություն։ Հիմա, երբ որ խոսում ենք արբանյակ ուժերի մասին, երբ որ խոսում ենք մարդկանց մասին, ովքեր ասոցացում են, բնականաբար նայում ես նրանց քաղաքական հետագիծը, ով ինչ ճանապարհ է անցել, ով որտեղով է շարժվել։ Մենք նայում ենք, տեսնում ենք, ով մեր երկրի համար կարևորագույն հարցերի շուրջ ինչ դիրքորոշումներ են արտահայտել։ Երբ որ դու տեսնում ես, որ մարդը միգուցե արտաքնապես այս պահին իշխանությունից տարբերվող ինչ-որ բան է ասում, բայց գաղափարապես նրանց հետ միևնույն բովանդակային դաշտում է, բնականաբար դա չի նշանակում, որ տեսախնդիրներ կան, հայտարարություն արեցի դրա մասին հրաժարական։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, որ խորհրդարանի նախագահ, փոխնախագահներից որևէ մեկը հայտարարություն է անում այն մասին, որ ինքը չի կիսում այս պահին իշխանության այս կամ այն դիրքորոշումը, այս կամ այն թեմայի շուրջ, դուրս է գալիս, 3-4 ամիս հետո նույն այդ երկու պատգամավորները նրանց առաջադրում են օրինակ անվստահության գործընթացում որպես թեկնածու։ Հիմա իրանք գան ասեն, գիտեք, տեսեք, մենք 4 ամիս առաջ դուրս եկանք, որտեղ մենք չէինք կիսում այդ դիրքորոշումը, եւ գան հանրության ներկայանան որպես մրցունակ եւ այդ իշխանության հետ որևէ ձևով կապ չունեցող թեկնածու, բնականաբար այդ դա որևէ ձևով տրամաբանական չէ։ Պարոն Աբրահամյան, մի բան, ձեզ համար ինչ տեսակի թեկնածուն ընդունելի կլիներ։ Եւ եթե Հայաստան դաշինքը թեկնածու առաջադրեր եւ առաջադրեր օրինակ Ռոբերտ Քոչարյանին, կոնկուրենտ օֆիսի առաջնորդ կամ նրա որդուն Լևոն Քոչարյանին, ձեզ համար ընդունելի կլիներ, դուք աներկբա եւ առանց նախապայմանների կհաստատեիք այդ թեկնածությունը։ Թեկնածուների մասով առաջադրումները մենք մինչև ձեր մոտենալը, ճիշտն ասած, որոշակի մանրամասներով այս թեման քննարկել ենք։ Այն ինչ որ ներկայացված է մեր առաջին եւ երկրորդ նաև հայտարարությունը ֆրակցիայի, դրանում հիմնականում ներկայացված է այն մոտեցումներն ու սկզբունքները, որի շրջանակներում պետք է կայանա քննարկումը եւ դրա արդյունքում պետք է լինի առաջադրված թեկնածու։ Հիմա այստեղ կա մի հանգամանք, երբ որ մենք խոսում ենք կոնկրետ թեկնածուների մասով։ Թեկնածուների մասով շատ կարևոր է, որպեսզի հնարավորինս լայն համախմբում տեղի ունենա նրա շուրջ, եւ երկրորդը մենք հնարավորություն ունենանք առաջադրենք մի թեկնածուի, որը ստեղծված իրողությունների պայմաններում այդ դերը եւ առաքելությունը կարող է ամենահաջող ձևով իրականացնել։ Երբ որ կլինի ցանկություն, երբ որ այս թեմայով կլինի առաջադրում, կլինի քննարկման ցանկություն, բնականաբար պատրաստ ենք առանց նախապայմանների քննարկել բոլոր թեկնածուները եւ մեր դիրքորոշումը շատ հստակ արտահայտել։ Ինչով լավ չէր, օրինակ ձեր ժամանակ անկախ, գրեթե անկախ պատգամավոր էր ահագին, ձեր հետ շատ լավ հարաբերություն ուներ, շատ մոտ էր խաղում ձեր կաբինետներում, շփվում էր ձեզ հետ։ Մի խոսքով շատ լավ էր ձեր հետ, վատ չէր, տենց ձեզ տենց շատ սուր չի քննադատել այն ժամանակ, հիշում ենք, ոնց օրինակ Նիկոլ Փաշինյանն էր քննադատում, հիմա էլ Փաշինյանին է քննադատում, ասում է սխալ անում, լավ չի անում, ինչն է վատ։ Վայ ջան, իհարկե, համը ժամանակավոր է։ Վայ ջան, ես իհարկե չեմ ատլանում որևէ հարցի պատասխանելուց, շատ ցավով եմ ասում, որ դուք մի քիչ ուշացել եք։ Միգուցե մենք առանձին նաև ձեր հետ այս թեմայով մեկնաբանել, որովհետև այս թեմայով երեկ համախոհում արել եմ, ես ձեզ առաջարկում առանձին մենք իրար այս թեմայով Հետևով։